Արգելի գործընկերներ, շնորհակալ եմ շահագրգիռ քննարկման համար։ Շատ կարևոր նախագծերի փաթեթ ենք քննարկում եւ այս փաթեթը էականորեն փոխելու է կառավարման ուղղահայացը պաշտպանության նախարարությունում եւ զինված ուժերում։ Սա մի օրինագծերի փաթեթ է, որը ճիշտ նկատեց պարոն Քոչարյանը, որ մեկ օրում չէ ծնվել սրա անհրաժեշտությունը։ Սա դասեր քաղելու, այո։ Ցիտեմ ձեզ, դասեր քաղելու նախագծերի փաթեթ է, որովհետև մենք դառը փորձ ունենք, կյանքը մեզ ցույց է տվել, որ շատ հարցերում մենք թերացումների պատճառով մեր խնդիրները չենք կարողացել լուծել։ Խնդիրը անձերի մեջ չէ ամենևին, խնդիրը համակարգային է։ Եվ սա այն ճանապարհն է, որի միջոցով մենք փորձելու ենք համակարգային փոփոխությունների գնալ եւ ըստ էության համակարգը դարձնել ավելի սահուն եւ ղեկավարման օղակը դարձնել վերիսվար։ Իհարկե սա չի նշանակում, որ մենք խուսափելու ենք զինված ուժերին նախարարության կողմից, նախարարի կողմից քաղաքացիական վերահսկողություն իրականացնելուց, բայց սա նաեւ չի ենթադրում, որ մենք խուսափելու ենք քաղաքական պատասխանատվություն կրելուց։ Շատերը խոսում են նրա մասին, որ փորձ է արվում զինված ուժերը ենթարկել նախարարին։ Նախ զինված ուժերը ենթարկում են նախարարին, դա փորձ չի, շատ հստակ քայլ է, այո, զինված ուժերը պետք է ենթարկվեն պաշտպանության նախարարին եւ Գերագույն հրամանատարին։ Որպեսզի տարընթերցումների ու այլ հարցեր չառաջանան, ես շատ հստակ եմ ասում, այո, իշխանությունը, որը ժողովուրդը արտոնել է մեզ, մեզ իրավունք է վերապահում, իրացնել ամբողջությամբ, եւ մենք պատրաստվում ենք մեր իշխանությունը իրացնել ամբողջությամբ։ Բայց ես կուզեմ անդրադառնամ նաեւ գործընկերների կողմից հնչած մի շարք հարցերի։ Ես շատ շահագրգիռ կլինեի, եթե այսօր այստեղ ներկայացված լիներ իշխանության մաս կազմող, խոսքը նրա մասին չէ, որ կառավարության մասին եմ խոսում, խոսում եմ օրենսդիր իշխանության մաս կազմող գործընկերների մասին, որպեսզի նրանք էլ իրենց հերթին գային քննարկեին, մասնավորապես շատերը ունեն նաև զինվորական ծառայության փորձ, ունեն գիտելիքներ, եւ ես այն մարդը չեմ, ով այդ գիտելիքները կամ առաջարկները, օբյեկտիվ առաջարկները կարող է մերժել։ Բնականաբար չէի մերժելու, բայց չեն հնչել այդպիսիք։ Պատատակերին եւ թաքուն քննադատությունները ես չեմ ընդունելու նույնիսկ գիտություն, որովհետեւ բարի լինեին մեր գործընկերները, գային այստեղ քննարկումների միջոցով, առաջարկների միջոցով, օրենքով իրենց վերապահված լիազորությունների եւ այո պարտավորությունների, որովհետեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին տիկնանց եւ պարոններին ուղարկել է այստեղ ծառայելու իշա Հայաստանի Հանրապետության, ոչ իշա իրենց քաղաքական օրակարգի, պարոն Ռուբինյան, իրենց քաղաքական օրակարգը, ես վստահ եմ, ոչ թե Հայաստանի Հանրապետության բարօրությունն է, այլ օր առաջ իշխանություններին ձախողման հասցնելը, հանգեցնելը։ Իրենց գործողությունները դա են մեզ հուշում։ Հիմա հնչում է, որ գիտեք, ասում են, նախկինում էլ են սպաներին բնակարաններ տվել։ Այդ ո՞ր բնակարանների մասին է։ Այն բնակարանների, որոնց պարտավորությունները մինչև այսօր Հայաստանի Հանրապետության կառավարության ուսերին է։ Այն, որ կուտակել եք, բայց չեք կատարել ձեր պարտավորությունը, այդ պարտավորությունների մասին է, այդ տների, վիրտուալ տների մասին է։ Արգելի գործընկերներ, ինչ վերաբերում է մյուս հարցին, շատ է շահարկվում, ես առիթ չեմ ունեցել արձագանքելու, ազգային ժողովի մի պատգամավոր ընդդիմությունից իրան իրավունք է վերապահում, երևի շփոթել է, որ ինքը այլևս չի զբաղեցնում գերատեսչության ղեկավարի պաշտոնը կամ գլխավոր շտաբի պետի պաշտոնը, զանգել է զինվորականներից մեկին, մասնավորապես գլխավոր զինկոմին, եւ ինչ որ հարցադրումներ, ինչ իրավունքով եք զորակոչում ընդդիմության երիտասարդներին, պատանիներին։ Ժողովուրդ, դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք, թե ո՞նց։ Ճիշտ է ասվում, Երևանում պաշտպանելը, փրկելը երկիրը
Iarcă hește, iar da, catarume, papuc, hangist, veți iarcă cec percum, duc în tamena, anume ken, în ce masin hoseții. Porțumec mezmărel, de pe anul roșuțun, meriertire tanel, de pe anul roșuțun. Ies haitarele, vercin, mecamis, inginerea ca naș hatancnerii, amis. Hamețec, masnacțec, inginerea ca naș hatancnerii. Ai o gnațec, ev, masnacțec, iar am să iau acnerii. Duc Hayastani Hanrapetutyan Khaghakatsi ek, zer hamakirnere, Hayastani Hanrapetutyan Khaghakatsineren, ev havasaren bolori nman, mer khaghakatsineren en, menk chenk taranjatum nranz zezanits, mezanits neregutyun, chenk taranjatum Hayastani Khaghakatsinerin irarits. Amota verj tvek, inch anashnak, pashpanutyan nakharar, na hrahange, nakh pashpanutyan nakharare, yete nakhkinum նման կերպ ա եղել, մեր օրերում այդպես չի, չի կարած զբաղվի նման հարցերով, որովհետև պաշտպանության նախարարը ահագին գործ ունի անել, այդ մեկ, եւ երկրորդը մյուս անգամ իրանք չվերապահեք ձեզ, զանգել զինվորականներին, կամ կոչեր անել քողարկված զինվորականներին, որովհետև նման կոչերը ենթադրելու են նաև իրավական պատասխանատվություն եւ կարծում եմ մեր իրավապահները պետք է նաեւ այս առումով ուշադիր լինեն, որովհետեւ իմ ականջին նման կոչեր հասել են քողարկված։ Հարգելի գործընկերներ, ազ հանգիստ թողնելով մեր ընդդիմությանը, ես կոչ եմ անում կողմ քվեարկել այս օրենքի նախագծերի փաթեթին, որովհետեւ այն հույս կարևոր է մեզ համար այսօր, որովհետեւ այն ապահովելու է մեր բանակի ուղահայաց կառավարումը, այն ապահովելու է, որպեսզի մենք կարողանանք մեր առաջիկա բարեփոխումները հասցնել իրենց տրամաբանական ավարտին։ Առաջինից երկրորդ ընթերցման մասին հայտարարելու կարիք չկա, ինձ նշեցին, որովհետև մենք հիմա արտահերտ ռեժիմով ենք աշխատում ու դա լինում է ավտոմատ, ինձ այդպես է ներկայացվել, ամեն դեպքում, եթե անհրաժեշտություն կա, ցանկալի է, որ դա լինի 24 ժամյա ռեժիմով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Հարցի քննարկումն ավարտվեց։